Նոյեմբերի 10-ը երիտասարդության համաշխարհային օրն է։ Այն հռչակվել է 1945 թվականին, երբ Լոնդոնում կայացել է երիտասարդների համաշխարհային համաժողովը, որի ընթացքում հիմնադրվել է Ժողովրդավար երիտասարդության համաշխարհային դաշնությունը։ Այսօր արդեն նոյեմբերի 10-ը խորհրդանշում է երիտասարդության համախմբվածությունն ու համերաշխությունը։ Համաձայն Euromonitor International-ի 2012 թվականի վիճակագրության, մինչև 30 տարեկան անձինք կազմում են աշխարհի բնակչության 50%-ից ավելին, ընդ որում ամենաշատ թվով երիտասարդներն ապրում են Ասիայում։ Երիտասարդների թիվը Հայաստանում ազգային վիճակագրական ծառայության տվյալների համաձայն կազմում է բնակչության մոտ 27%-ը։ Ինչ խնդիրների են բախվում երիտասարդներն ամենից հաճախ և ունեն արդյոք արտոնություններ որևէ բնագավառում, Ամեկ Պլյուս-ը փորձել է պարզել հենց նրանցից։ Երիտասարդությունը երևի կրթության հետ կապված խնդիրներ, որ չկա ձգտումը երիտասարդության մեջ, հիմնականում դա, որ հանդիպում է շատ նման խնդիրներ։ Առաջին խնդիրը, որ բախվում են, գործազրկությունն է, որովհետև երիտասարդները, օրինակ, կարող է հենց բարձրագույն ավարտեն, ինչ որ տեղեր սովորեն, բայց հետո աշխատանքի խնդիր ունենան, ինչն էլ արտագաղթի է մղում, երիտասարդները երկրից դուրս են գալիս։ Նախ ուսման վարձերից բռնած խնդիր է։ Ստենում եմ, որ մեր շատ ջահելները աշխատանք չունեն, պրոստո ման են գալիս, է տենց էլի։ Ուսանողական վարձերի հետ կապված խնդիրներն ա, որ շատ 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 ա, որովհետև այսօր ես սովորում եմ կոնկրետ թատերական ինստիտուտում, վարձը 600 հազար ա, ու ոչ բոլորն են կարողանում ուսում ստանալ, դե հենց վարձի պատճառով։ Ու եթե չլինի այդ զեղչը, որը շատերը չեն կարողանում որոշ խնդիրներով ստանալ, իմ կարծիքով այն մարդիկ, ովքեր ունեն այդ տաղանդը, հա, թեկուզ չեն կարողանա այդ տվյալ բնագավառում իրենց գտնեն։ Աշխատանքի առումով դժվարությամբ են կարողանում։ Ուսման հետ կապված խնդիրներ չկա։ Ես կասեի նույնիսկ Հայաստանի մասշտաբով մեր ուսումը միջին նույնիսկ լավն է։ Ուսման մեջ օրինակ աշխատանք փնտրելու, որովհետև ամեն տեղ չի, որ աշխատանք կարողանում ես գտնել, որովհետև նամանավանդ եթե սովորում ես, իրանք քեզ չեն թողում ընդառաջեն, որ դու կարողանաս նաև աշխատել, եթե ցանկություն ունես։ Դա ամենամեծ խնդիրն է ինձ թվում է։ Ինչն ա վատ, որ Նորմալ է, գոհ ենք։ Երկիրը երկիր է։